Բարև ձեզ, բարի գալուստ եմ Ալիկ, այս տեսանյութի ընթացքում միասին սովորելու ենք անգլերենի ամենատարածված դարձվածքները, ինչու են կարևոր դարձվածքները, որովհետև դրանք սովորելով, անգիր անելով այդ մի քանի դարձվածքը, դուք ձեռք եք բերում բավականին մեծ բառապաշար։ Once in a blue moon, շատ հազվադեպ, once in a blue moon, to break a leg, to break a leg, good luck, ընդհանրապես, good luck ասելու փոխարեն կարող եք ասել break a leg։ Հայերեն որ թարգմանենք բառացի ստացվում է կոտրել ոտքը, այդպես չի ընդհանրապես այլ իմաստ ունի, to break a leg. You have an English exam tomorrow, break a leg. A piece of cake. Շատ հեշտ մի բան, շատ հեշտ. My English test was a piece of cake. I hope so. To hit the nail on the head. To hit the nail on the head. Նշանակում է հստակ նկարագրել, թե ինչն է առաջացնում տվյալ խնդրումը։ Իմ ամենասիրելի դարձվածքներից մեկը to rain cats and dogs. To rain cats and dogs. Շատ ուժեղ անձրև, շատ ուժեղ։ Դրսում շատ ուժեղ անձրև է գալիս, կարող եք ասել it's raining cats and dogs. I stay home when it's raining cats and dogs outside. Let the cat out of the bag. Let the cat out of the bag. Միամիտ բացահայտել գաղտնիքը. To call it a day. To call it a day. Դադարել աշխատել, հատկապես երբ որ արդեն շատ բան եք արել. I'm too tired to continue working. Let's call it a day. No pain, no gain. Այսինքն մի բանի հասնելու համար պետք է շատ աշխատել. We must remember. No pain, no gain. Իմ ամենասիրելիներից մեկը, քանի որ ես հայերենում եմ դա շատ օգտագործում, գրդոն անելը to cut corners, to cut corners. Ոնց որ բառացի նշանակում է կտրել անկյունները, ինչ նշանակում ոչ մի բան, բայց to cut corners նշանակում է գրդոն անել։ Ես ընտրել եմ իմ սիրելի դարձվածքները, որոնք ես առօրյայում եմ կիրառում, to give someone the cold shoulder. Մտածված իգնոր անել մեկ։ Ինչով են կարևոր դարձվածքները։ Ես հորդորում եմ գրի առնել, սովորել ու փորձել կիրառել ձեր առօրյա խոսքում։ Ինչպես նշեցի, դարձվածքները շատ հեշտացնում են ձեր կյանքը, այսինքն ինչ որ նախադասություններ կազմելու եւ այլնի փոխարեն կարող եք ընդհանրապես դարձվածքն ասել ու դա ձեզ ազատում է այդ տանջալից process-ից, որը ենթադրում է հատկապես սկզբնական շրջանում այս բարդ նախադասություններ եւ այլն կազմելը։ Դարձվածքները նաև ձեր խոսքը ավելի հարուստ են դարձնում։ Մեր հայերենում էլ շատ ենք կիրառում դարձվածքներ, դրանք շատ կարևոր են ու շատ սիրուն են դարձնում խոսքը։ Անգլերեն լեզուն սովորելը իրականում կարա հաճույքի վերածվի, եթե ճիշտ մոտեցում եք ունենում։ Իդեպ ես մտածում եմ on-line դասեր անցկացնելու մասին, հատկապես խոսակցական անգլերենի, եթե կան հետաքրքրված մարդիկ, գրեք պայմանավորվենք, բայց ինչ որ level-ի պետք է իմանաք անգլերեն, որ աշխատենք, չգիտեմ, զրոյական level-ից արդյոք վերցնեմ աշակերտներն ու սկսեմ պարապել, թե ոչ, կալարեմ մի քիչ ճիշտն ասած, զրոյից սովորացնեմ, բայց կմտածեմ դեռ, կախված է մարդուց, կախված է ինչ մոտիվացիա ունի այդ մարդը, որովհետև ցանկացած լեզու սովորելիս ամենակարևորը ես չեմ հոգնի սա կրկնել մոտիվացիան է, եթե չունեք մոտիվացիա, ուղղակի ուզում եմ իմանալ, ուղղակի ուզում եմ խոսել անգլերեն կամ իսպաներեն կամ չգիտեմ, չի ստացվելու, պետք է լինի մոտիվացիա, պետք է լինի հստակ նպատակ, թե ինչի համար եք սովորում լեզուն, որովհետև եթե նաև չկա հստակ նպատակ, ուղղակի ուզում եք սովորել լեզուն, այդ էլ ինչ որ ժամանակ հետո հոգնելու եք ու ալարեք ինչ որ բան անել դրա համար, որովհետև ցանկացած լեզու սովորելը ինքը շատ աշխատանք է ենթադրում։ Շնորհակալ եմ այս տեսանյութի մինչև վերջ դիտելու համար, հուսով եմ դարձվածքները գրի եք առել եւ կսովորեք։